Մալաթիայի սննդի շուկայի դիմաց Երևան Սիթի սուպերմարկետի հարևանությամբ նոր հսկայական շենք է կառուցվում։ Երևանի քաղաքապետարանում ասում են, որ տարածքի սեփականատերն ու կառուցապատողը Շողերին Ամկրտչյանն է։ Այսինքն Սամվել Ալեքսանյանի կինը պատգամավոր։ Թերևս, այո, միգուցե դուք ավելի լավ եք տեղեկատվության տիրապետում, ես անձերին այդպես չեմ կարող հիմա ասել, թե ով ու ընտանիքի անդամն է, բայց սեփականատերը Շողերին Ամկրտչյանն է։ Երևանի քաղաքապետարանի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության պետ Հայկ Ասատրյանի փոխանցմամբ մոտ 6000 քառակուսի մետր տարածքի վրա առևտրի կենտրոն է կառուցվում՝ 3 վերգետնյա և 2 ստորգետնյա հարկերով։ Հարցին, թե ինչու է այս շինարարության արդյունքում խախտվել այսպես կոչված Փարոսի բլրի ամբողջականությունը և քանի ծառ է ոչնչացվել դրա արդյունքում, քաղաքապետարանի ներկայացուցիչը պատասխանում է, որ շինարարությունը չի իրականացվում բլրի հաշվին և այս տարածքում ծառեր չեն ոչնչացվել։ Այն հողամասը, որտեղ շինարարական աշխատանքներ են տեղի ունենում, դա որևէ ձևով առնչություն չունի բլրի հետ։ Եվ դա ներառված չէ բլրին համար հատկացված հողամասում։ Թերևս ձեր մոտեցումը կամ տպավորությունն է այդպիսին, բայց դա որևէ կապ չունի բլրի հետ, որտեղ բլուրը ունի իր սահմանները, կառուցապատումը ունի իր սահմանները։ Բլրի սահմանները որտեղից են։ Ես նկարագրեցի արդեն, թե այնտեղ իրավիճակը միգուցե այդպիսի տպավորություն է ստեղծում, բայց բնականաբար շինարարական աշխատանքների ուրեմն ավարտից հետո հարակից հատվածների կարգի բերելու, բարեկարգելու արդյունքում մենք ունենանք ավելի բարետես իրավիճակ։ Նման տեղեկատվություն ես չունեմ և չեմ կարող ձեզ ասել, որ այնտեղ ծառեր են կտրվել, համենայն դեպս ու թեև քաղաքապետարանում պնդում են, որ պատգամավոր Սամվել Ալեքսանյանի կնոջը պատկանող այս առևտրի համալիրը չի կառուցվում Փարոսի բլրի հաշվին և այստեղ ծառեր չեն ոչնչացվել, սակայն նախկին քաղաքապետ Վահագն Խաչատրյանը այլ պատկեր է հիշում։ Նրա համոզմամբ բլրի ամբողջականությունը միանշանակ խախտված է, սա հերթական անօրինականությունն է և հերթական կանաչ տարածքի զավթումը, ասում է նա։ Քաղաքապետարանում երևի պատասխանատուները մտածել են, որ մարդիկ հիշողություն չունեն կամ այն մարդիկ, ովքեր որ տվյալ դեպքում Փարոսի անտառ, այսպես ենք ասում, մոռացել են այդ Փարոսի անտառի սահմանները, այդ տրամաբանության մեջ են իրենք պատասխան տվել։ Իրականում կանաչ տարածք է եղել, իրականում այստեղ եղել են ծառեր, կարող եմ մի քիչ սխալվել, բայց այս երրորդ սյունը մինչև այստեղ կար և այստեղ ինքը մի ճանապարհ ուներ, այս ճանապարհը, որ նայեք, վերևում է։ Մեքենայի ճանապարհ էր գնում այնտեղ, այն բլրի գլխին, տեսնում եք։ Երևի մի մինչև 60 մետր փաստորեն այս ամբողջությամբ սենց բլրից սկսվել է։ Ոչ ոք չի կարող վիճարկել, որևէ մեկն է թող չփորձի դա անել, որովհետև դա իրականություն է։ Բլուրը կար 2 տարի առաջ, հիմա բլուրի այս մասը չկա։ Վահագն Խաչատրյանի խոսքերով կանաչ տարածքի վերացումը և բլրի մի մասի զավթումը կամայականորեն չեն իրականացվել։ Նա համոզված է, որ Սամվել Ալեքսանյանի ընտանիքը ստացել է քաղաքային իշխանությունների թույլտվությունն ու աջակցությունը, նույն կերպ ինչպես որ փակ շուկայի դեպքում։ Ես կարծում եմ, որ այն ինչ որ տեղի ունեցավ փակ շուկայի հետ, դրանից հետո արդեն միգուցե այդ արտոնությունները ավելի ամրագրվեցին Սամվել Ալեքսանյանի և իր ընտանիքի հետ կապված, որ իրենք կարող են շարունակել անորոշությունները։ Հիշում եք, նույն փակ շուկայի հետ կապված էլ ասում էին չկար թույլատրություն, նույն քաղաքապետարանի պաշտոնյաները, հետո պարզվեց, որ այդ թույլատրությունը եղել է։